Սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք շրջագայել Կուրի ծախափնյա շրջաններով և հերթահասել է Շաքիի շրջանին։ Շաքիի շրջանը հարևանակցում է արևմուտքից Կախիի շրջանին, արևելքից Վարդաշենի շրջանին, որ հիմա կոչվում է Օղուզ, հյուսիսից էլ ձգվում է և իր սահմանն է Կովկասյան լեռնաշղթան, լեռնաշղթայի Ջերբաժան գիծը։ Շաքին ոչ միայն շրջկենտրոն է, այլև դարեր շարունակ երկրամասի առավել նշանավոր բնակավայրերից է եղել և ամբողջ երկրամասում կարելի ասել իրեն մրցակից միայն Շամախի քաղաքն էր։ Ուրեմն այս երկու քաղաքներն էին, որ Կուրի ծախափնյա շրջաններում որպես մարդաշատ և որպես վաճառաշահ քաղաքներ հայտնի են եղել դարեր շարունակ։ Շաքի քաղաքում հայերը երևի ապրել են քաղաքի ծննդյան շրջանից ի վեր, համենայն դեպս հիշատակությունները վաղ միջնադարից կան հայերի ներկայության և մինչև 1988 թվականն էլ քաղաքը մոտ 100 տուն հայ բնակություններ, որ բոլորն էլ բռնագաղթի ենթարկվեցին։ Քաղաքի հայերը ապրել են գոնե մինչև 1918 թվականը, երբ մոտ 10,000 հայ բնակություն կար քաղաքում, 18-ին կոտորածների և նրան հետևած արտագաղթերի հետ կապված կտրուկ նվազեց, նույնիսկ խորհրդային տարիներին այլևս այդ քանակին երբեք չվերականգնվեց հայ բնակությունը։ Բայց ուրեմն մինչև 88-ն էլ դեռ հայեր էին ապրում և նրանք ապրում էին երկու թաղամասերում։ Թաղամասերից արևելյանը համարվում էր բնիկ շաքեցիների թաղամաս, իսկ արևմտյանը Եկվոր կամ գրականության մեջ ավելի հիշվում է օտարականաց կամ ղարիպականաց թաղամաս անուններով։ Թաղամասերից ամեն մեկը ուներ իր առանձին եկեղեցին։ Բնիկ շաքեցոց թաղի եկեղեցին էր Սուրբ Մինաս եկեղեցին, իսկ արևմտյան թաղամասի կամ օտարականաց թաղամասում էր գտնվում գմբեթավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Սուրբ Աստվածածինը դեղատան պահեստ էր խորհրդային տարիներին և անձնապես ինձ, թեկուզ մի քանի անգամ առիթ ունեցել եմ Շաքի քաղաքում լինել, բայց երբևէ դուրը երբեք բաց չի եղել և ոչ ներսից լուսանկար կարողացա ունենալ և ոչ էլ, ասենք, գոնե հատակագիծը չափագրել, չհաջողվեց։ Ուներ շրջապարիսպ, նաև գերեզմանոց և եկեղեցական ծխական դպրոցի շենքը կար, որ մինչև 88-ն էլ դեռ կանգուն էր այդ շենքը։ Գերեզմանոցում, ինչպես որ թաղամասի անունն է, միանգամից գերեզմանոցից երևում էր, որ իսկապես այդ թաղամասում միայն Եկվորներ են ապրել, որովհետև Սուրբ Աստվածածին եկեղեցու բակի գերեզմանոցում ամփոփված էին ագուլիսցիներ, շուշեցիներ, խոյեցիներ, կապանից, մի հանգուցյալ կար զինվորական քշտաղ գավառակից, որ սերում էր Մելիք Հայկազյան տոհմից, քշտաղ գիտեք, որ Քաշաթաղն է, ներկայիս Արցախի Քաշաթաղի շրջանը։ Այդ հանգուցյալի անունն է Դավիթ Լազարյան, որ վախճանվել է 1823 թվականին և տապանաքարը իր որդին է կանգնեցրել հոր հիշատակին, որ որդին էլ նորից զինվորական է գեներալ մայոր։ Ինչ վերաբերում է բնիկ շաքեցոց Սուրբ Մինաս եկեղեցուն, այս եկեղեցին կանգուն էր, ուներ փոքրիկ զանգակատուն, նորից կանգուն վիճակում, շենքն էլ 80-ականների դրությամբ գոնե ծառայում էր որպես ծխախոտի չորանոց։ Շաքի քաղաքի հատկապես բնիկ շաքեցոց ուրեմն թաղամասում մի քանի շատ գեղեցիկ, ընդհանրապես Շաքին գեղեցիկ շենքեր, հայաշեն շենքեր շատ ունի։ Այդ շենքերը հիշեցնում են կարծես Շուշիի, մինչև հրկիզվելը, մինչև 1920 թվականի Շուշիի ամենաշքեղ շենքերի շարքին կարելի է դասել և կամ նույնիսկ Տփխիսի կամ թե Գանձակի ու Երևանի լավագույն շենքերի հետ կարելի համեմատել, բայց մեզ համար ավելի հետաքրքիր էին այն շենքերը, որոնք մինչև գոնե 80-ական թվականները դեռ իրենց շինարարական արձանագրություններն էին պահել։ Օրինակ դրանցից մեկը 1911 թվականին կառուցված մի շենք էր, որի շինարարական արձանագրության մեջ հիշված էր Առաքել Հովսեփյանցը, ուրեմն տունը պատկանել էր Առաքել Հովսեփյանին և 1911 թվական։ Նույն այդ տան շարունակության վրա մեկ այլ շենք 1885 թվականից էր և ուներ շատ գեղեցիկ դարպաս։
դարպասի վերևում մենք նկատեցինք, որ շինարական արձանագրությունը սվաղվել է միտումնավոր քողարկելու համար, բայց ժամանակի մեջ սվաղը ինքը անորակ է եղել եւ քայքայվելով մի քանի տարբ բացվել էր։ Մենք մի այդտեղ ճյուղ գտանք մի քիչ երկար եւ սկսեցինք այդ մնացած սվաղի եղած հատվածն էլ քերել եւ արդյունքում բացվեց տանտիրոջ անունը՝ Գասպար Աջունցենցի։ Ուրեմն Աջունց տոհմը իրենք սերում են Ագուլիսից։ Այսինքն այս տունն էր կառուցված 1885-ին Գասպար Աջունցենցուն պատկանող այս տունն էլ ուրեմն նորից շատ հետարքի է, գեղեցիկ մի շենք էր։ Շաքի քաղաքում եւս մի եկեղեցի կա, երրորդ եկեղեցին, որ կոչվում է Սուրբ Ռիփսիմե, սա արդեն գտնվում է գերեզմանատանը։ Ասեն, որ դե ինքնին հասկանալի է, քաղաքի գերեզմանոցը շատ ավելի ընդարձակ կլինի, քան ընդհանրապես գյուղական գերեզմանոցները, եւ իսկապես էլ Շաքի քաղաքի գերեզմանոցը բավական ընդարձակ տարածք էր ընդգրկում, հենց այդ գերեզմանոցի մեջ էր Սուրբ Ռիփսիմե եկեղեցին, որը ըստ իր շինարական արձանագրության կառուցվել էր 1833 թվականին եւ կառուցողն էր Ղարաբաղից սերող, որտեղ արձանագրության մեջ նշված է Ղարաբաղցի Չարուխչի Մոսի, այդ արհեստով զբաղվող Մուսին է, որ կառուցել է Սուրբ Ռիփսիմե եկեղեցին։ Եկեղեցու թե Բաքի մի քանի տապանաքարերի մեջ եւ թե ամբողջ այդ գերեզմանատան մեջ բազմաթիվ հետարքիր տապանաքարեր մեզ հանդիպեցին, այստեղ հանդիպեց մեզ 18-րդ դարի վերջերի տապանաքարեր, օրինակ 1761 թվականից մի տապանաքար մի Թիֆլիսեցի հանգուցյալի հիշատակին էր, 1782 թվականի մեկ այլ տապանաքար Դաշտեցի մի հանգուցյալի հիշատակին էր, Դաշտը Ագուլիսի հարավային թաղամասներ, գիտենք, որ վերին Ագուլիս կար եւ ներքին Ագուլիս, այ ներքին Ագուլիսը կոչվում էր նաեւ Դաշտ։ Դուրս գալով Շաքի քաղաքից եւ արդեն անցնելով Գավառի կամ վարչական այդ շրջանի գյուղական բնակավայրերը, ասեմ, որ մինչեւ 1918 թվականը Շաքիի ներկայիս շրջանի տարածքում 17 գյուղեր հայաբնակ էին, զուտ հայաբնակ իրենց դպրոցներով, շատ-շատերը, բոլորը գրեթե եկեղեցիներ ունեին, բավական փարթամ շրջան էր Շաքիի հայ գյուղերի վիճակը տնտեսական, ինչու, որովհետև հողից բավական հարուստ էին։ Հիմնականում այս շրջանում ցորենի արտադրություն էր եւ լայնածավալ դաշտեր ունեին այս գյուղերը հայկական, որ հիմնականում արտահանում էին իրենց արտադրանքը, այնքան ցորեն էին ուրեմն ստանում, որ մինչև Թիֆլիս, Երևան եւ ավելի Ռուսաստան, Հյուսային Կովկաս մասնավորապես արտահանում էին իրենց ցորենը։ Այս գյուղերը բոլորը ոչնչացվեցին 1918 թվականին համատարած կերպով։ Գյուղերից միայն մեկը, Ղայաբաշի գյուղը, կարողացավ 3 օրյա օրհասական հերոսամարտով պաշտպանվել։ Մնացած գյուղերը նույնիսկ չկարողացան կազմակերպվել, չկարողացան հասցնել նվազագույն պաշտպանություն, չկարողացան իրականացնել եւ ցավալիորեն մարդկային մեծ կորուստներ կրեցին։ Կարելի ասել, որ Շաքի այդ կոտորածներից հետո այնքան մարդկային կորուստներ էին կրել, որ ամեն գյուղից 1-2 ընտանիք վերապրած այս գյուղերը հավաքվեցին Ալազան գետը անցնելով ներկայիս Վրաստանի Ծիթելի ծղարոյի շրջանում մի գյուղ հիմնեցին Սաբատլու անվամբ, ինչու, որովհետև համեմատաբար սաբատլուցիներից ավելի փրկված ներկային, դրա համար գյուղի անունը դրեցին Սաբատլու, եւ բայց 17 գյուղից միայն 1 գյուղ վերակազմավորվեց։ Այդ աստիճան ուրեմն մարդկային կորուստները մեծ էին եղել։ Ես շատ եմ ափսոսում, բայց խորհրդային տարիներին անզամբ ես այդ գյուղերը չհասցրեցի այցելել, մեծ մասամբ չհասցրեցի, եւ հիմա դժվար վիճակ է այն իմաստով, որ տեղեկությունները պակասում են, չգիտեմ, թե նախ խորհրդային վերջին տարիներին ինչ էր մնացել եւ այլ առավել ներկայումս ինչ է մնացել։ Այս իմաստով մի փոքր բացառություն է Դաշբուլախ գյուղի Սուրբ Գևորգ եկեղեցու վերաբերյալ այն տեղեկությունը, որ 2012 թվականին
այս գյուղի եկեղեցին դեռ կար։ Եվ սա էլ շնորհիվ մի Վլադիկ Ռավիչ անունով լուսանկարչի ուրեմն շնորհիվ, որ մի լուսանկարով անմահացրել է այս եկեղեցին, որ համացանցից գտնվեց, եւ այն էլ ոչ թե եկեղեցին է նկարել, այլ ադրբեջանցիները Գերմանիայից եւ Ավստրիայից ազնվացեղ ցուլեր կովեր են գնել եւ այդ կովերն են նկարել, բայց յետին պլանում էլ երևում է Սուրբ Գևորգ եկեղեցին կանգուն վիճակով, եւ լուսանկարը 2012-ի է, եւ սա մեզ հուշում է, որ գոնե Դաշբուլաղի եկեղեցին մինչեւ 2012 թվականը դեռ գոյություն ուներ։ Անցնելով Շաքի շրջանի այն գյուղախմբի այցելությանը հիմա, ուրեմն անցնում ենք այս գյուղի այցելությանը, որոնք որ 1918-ից շատ առաջ, 1720-ական թվականներին արդեն իսկ մահմեդականություն էին ընդունել, դրանց թվում առաջինը պիտի հիշատակեմ Քիշ գյուղը։ Քիշը Շաքիից հազիվ մի 5 կիլոմետր հյուսիս է գտնվում, մի ձորակի արևմտյան կամ աջ կողմի հարթակն է զբաղեցնում, գեղատեսիլ վայրում, Քիշում մինչև հիմա կանգուն է Սուրբ Եղիշե եկեղեցին։ Իմ լավ ընկեր, հանգուցյալ ընկերը Սարգիս Դարչինյանը 1976 թվականին լուսանկարել է այս եկեղեցու շրջապարսպի հայերեն արձանագրությունը, որի մեջ խոսվում է, թե քանի շահի գազ տարածություն պարսպվեց 1866 թվականին։ Այս արձանագրությունը արդեն իմ այցելության ժամանակ, այսինքն Սարգիս Դարչինյանի այցելությունից հազիվ 9 տարի անց, արդեն գոյություն չուներ, ոչնչացված էր։ Բայց գոնե շնորհիվ Դարչինյանի ունենք մենք այդ արձանագրության լուսանկարը։ Ինքը եկեղեցին օծված է եղել Սուրբ Եղիշեի անվամբ։ Իհարկե այն հիշվում է նաև Սուրբ Աստվածածնի անվամբ 1244 թվականի մի վրացական հիշատակարանում։ Ներկայումս այս եկեղեցու նկատմամբ վրացիները հավակնություն ունեն, թե իբր վրացական է։ Ադրբեջանցիներն էլ ասում են, թե ոչ վրացական չէ, աղվանական է։ Միջդեռ իրականությունն այն է, որ ոչ վրացական է, ոչ աղվանական է։ Այս եկեղեցին հայ առաքելական է եղել, դարեր շարունակ գործել է որպես հայ առաքելական։ Քիշեցիները մահմեդականություն ընդունելուց հետո 1850-ական թվականներին ուրեմն նամակներ էին հղում Էջմիածնի սինոդին կամ ուղղակի կաթողիկոսին խնդրանքով, որ մեզ թույլ տվեք վերամկրտվել նախնյաց դավանանքին, որոնք խանության բռնակալության տարիներին ստիպված մահմեդականություն են ընդունել։ Եթե որ քիշեցիները լինեին վրացիներ, օրինակ, ինչու պիտի նամակները հղեին Էջմիածնի սինոդ կամ ուղղակի կաթողիկոսին խնդրելով վերամկրտվել նախնյաց դավանանքին։ Այսինքն իրենց նախնիները հայ առաքելականներ էին, դրա համար էր նամակները հղվում, ուրեմն Էջմիածինն էր հասցեատերը այդ նամակների։ Այլ հարց է, որ Էջմիածինը խոր լռություն եւ անտարբերություն է պահպանել, եւ ոչ թե մենակ Քիշի նամակներին, քիշեցիների, այլ մյուս մահմեդական հայ գյուղերի բնակիչների խնդրանքներին, ովքեր որ ուզում էին եւ ցանկություն ունեին վերամկրտվել նախնյաց դավանանքին։ Սա ցույց է տալիս, որ ռուսական տիրապետության հաստատման շրջանում, գոնե առաջին տասնամյակներում, դեռևս մարդիկ, դե իրականում նույնիսկ մեկ դարը չէր բոլորել, ուրեմն անցել էր մոտարապես 75-80 տարի, եւ մարդիկ կային, որ նույնիսկ երևի իմանում էին, որ հենց իր պապն էր մահմեդականությունը ընդունել, այսինքն դեռ այդքան ժամանակ չէր անցել, թարմ էր հիշողությունը, եւ մարդիկ ուզում էին արդեն քրիստոնյա տերության Ռուսաստանի հովանու ներքո, այսինքն կրակը կար, յուղ լցնող էր պետք, այդ յուղ լցնողը պիտի Էջմիածինը լիներ, հայ առաքելական եկեղեցին լիներ, որ ցավոք սրտի իր առաքելության մեջ թերացել է, եւ դրա համար մահմեդական հայերը ավելի խորն են ընկղմվել մահմեդականության մեջ։ Իդեպ նույն ժամանակ մենք շատ լավ գիտենք, որ վրաց էքզարխը որքան քարոզիչ վարդապետներ ուղարկեց, եւ այն գյուղերը, որոնք որ մահմեդականություն ընդունած վրացիներ էին, վերամկրտեցին
քրիստոնեական ծեսով, ուղափար եկեղեցու, օրթոդոքս եկեղեցու ծեսով, այսինքն վրաց եկեղեցին մահմեդական վրացիների մի կարևոր մասին դարձի բերեց, իսկ հայ առաքելական եկեղեցին ցավոք սրտի անտարբերությամբ վերաբերվեց իր մահմեդականացած ազգակիցների նկատմամբ։ Այս գյուղերում քիշից բացի, օրինակ Զայզիթ գյուղում նույնպես Սուրբ Գևորգ եկեղեցին կա Խաչաձև գմբեթավոր հորինվածքով։ Այս եկեղեցուց ոչ հեռու Զայզիթ գյուղի եզրին նաև ճգնավոր անունով մի ուրիշ եկեղեցի։ Եկեղեցներից մեկը գտնվում է Քունգուտ գյուղում։ Քունգուտը մի մահմեդականություն ընդունած հայ գյուղ է, որ ունի Սուրբ Աստվածածին անունով միջնադարյան եկեղեցի և որի գերեզմանոցում մինչև 17-րդ դարի հայերեն արձանագրություններով տապանաքարեր կային։ Իմ այցելության ժամանակ սրանք արդեն չկային, բայց բարեբախտաբար Մակար եպիսկոպոս Բարխուդարյանցի ժամանակ դրանցից մի քանիսը դեռ գոյություն ունեին և մարդը գրի էր առել։ Ուրեմն 17-րդ դարի վերջերի տապանագրեր է տեսել։ Այն, որ ես եմ տեսել, հարևան օրինակ Պտեզ կամ Պարտեզ գյուղն է, որ մի քիչ աղավաղված թուրքերը կոչում էին Բիդեիզ գյուղի եզրին կար նորից մի եկեղեցի, կիսավեր, բայց դեռ կանգուն, Սուրբ Գևորգ անվամբ, իսկ այս Սուրբ Գևորգ եկեղեցուց, որ համակ սրբատաշ քարերով կառուցված, շատ գեղեցիկ միանավ հորինվածքով մի կառույց էր, ավելի վեր, անտառոտ լեռնաշղթայի գագաթնային մասում, գեղարդավանքն էր։ Միանգամից պիտի զարմանան շատերը, որ միթե երկրորդ գեղարդավանք էր կար, այո, բացի մեր մեծահամբավ գեղարդավանքից, մի գեղարդավանք էլ գոյություն ունի Կուրի Ձախապնյա շրջաններում, Պարտեզ գյուղի հարևանությամբ։ Պարտեզ գյուղը նաև գրչության կենտրոն է եղել, մենք ունենք կարծեմ 16-րդ դարի ձեռագիր, որը ստեղծվել է Շաքե գավառի Պարտեզ գյուղում, ահա սա նաև հայ գրչության կենտրոն է եղել այս գյուղը, և միայն 1720-ական թվականներին է, որ պաստորեն բռնությամբ մահմեդականացվել են այս գյուղերի հայ բնակիչները։ Պարտեզ գյուղից ոչ հեռու մի գյուղ կա, որ կոչվում է Օրաբան։ Արդեն անունը իսկ հուշում է, որ նույնիսկ անունն է հայկական մնացել, ինչպես Պարտեզ գյուղի անունը։ Օրաբանը հայ բնակություն ուներ, նրա մի թաղամասը մահմեդականացել էր 1720-ականներին, բայց մի թաղը շարունակել էր հայ առաքելադավան ուրեմն հավատքի հետևորդ մնալ և մինչև 1918 թվականը, ահա այս թաղամասն էլ մահմեդականացել էր 1918-ին, այսինքն երկու թաղամասերի հայ բնակիչները մեկ դար ուշ, մեկ դար շուտ նույն ճակատագրին արժանացան և այսօր այդ բնակիչները ապրում են։ Ես մի հետարքիր միջադեպ հիշեցի հիմա, այս պահին ճիշտ ասած, երբ որ մենք Պարտեզ գյուղում իմ ընկերներիս հետ գյուղի Սուրբ Գևորգ եկեղեցու մերձակայքում վրան էինք խփել և պատրաստում էին գիշերեինք, մեզ այցելեցին Պարտեզ գյուղից մի քանի երիտասարդներ, չակերտավոր ադրբեջանցիներ, ովքեր որ իմացան, որտեղից ենք, ինչ ենք, սա 1986 թվականի դեպք են պատմում։ Երբ որ մենք հարցրեցինք, թե ինչ գիտեք դուք ձեր պատմությունից, ձեր պապերից ինչ եք լսել, կարող եք մեզ ինչ-որ տեղեկություն փոխանցել, այս երիտասարդներն ասացին, որ մենք չգիտենք, որտեղից ենք եկել այստեղ։ Մի քիչ տարօրինակ էր ինձ համար և հարցրեցի, իսկ ինչու եք կարծում, թե անպայման ինչ-որ տեղից եկել եք այստեղ։ Ասացին, որովհետև ինչ որ մեր գյուղի մերձակայքում կա, հայի անվան հետ է կապված, ասենք Էրմանի քիլիսա, Էրմանի գյաբրստան, հայկական եկեղեցի, հայկական գերեզմանոց, ամեն բան թվարկեցին մի շարք, ամեն բան ասացին հայ խոսքի հետ է կապված։ Դրա համար մենք մտածում ենք, որ
մի այլ տեղից մենք եկել ենք այստեղ։ Երբ որ զրույցը արդեն ավելի կարծես մտերմիկ դարձավ, ես ինձ թույլ տվեցի ավելի մանրամասություններ պատմել իրենց հենց իսկ պատմությունից եւ ասացի, որ դուք որևէ տեղից չեք եկել, դուք տեղացիներ եք, բնիկներ եք եւ խանական տիրապետության Շաքիի խան Հաջի Չելեբիի ուրեմն խանության շրջանում բռնությամբ մամետականացվել եք եւ ձեր գյուղերից շատ նամակներ կամ Պետրոս Մեծին խնդրակրով այդ խնդրագրերի մեջ նույնիսկ այսպիսի արտահայտություն կա, ասում է, եթե ռուս զորքը շուտափույթ չգա հասնի եւ մեզ խանական այս հալածանքներից չազատի, մենք արդեն իսկ մամետականություն ենք ընդունել, բայց դեռ առերես եւ գիշերով հայություն ենք անում, ցերեկով թրկություն։ Ահա սա էր տիրող կասությունը 1700-ական, 1720-ականների կեսերին։ Երբ որ այս տեղեկությունները փոխանցեցինք այդ երիտասարդներին, շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Նախ իրենք իրենց մեջ սկսեցին ինչ-որ ադրբեջաներեն խոսել եւ ծանրութ հետեւ անել այս ամենը, որից հետո մեզ ասացին, գիտեք, մենք շատ ենք տարբերվում Կուրի դաշտավայրային, Գյոքչայի, Ուջարի, Եվլախի, Քյուրդամիրի շրջաններում ապրող թուրքերից, մենք ինքներս այնքան տարբերություն ենք զգում, մեր մայրերը մինչև հիմա հաց թխելուց անպայման վերջում խաչ են անում խմորի վրա, նոր են թխում, մեր երեխեքի քնածնելու ձևը բոլորովին ուրիշ է դաշտի ադրբեջանցիներից, մենք բաներ կար, որ մենք զգում էինք, բայց այդ մանրամասնությունները չէինք իմանում։ Ես շատ եմ ափսոսում, որ ընդամենը տեղեկատվություն, ընդամենը հիշողության թարմացում, այս բաներն էր պետք անել։ Եվ եթե սա խորթային տարիների Հայաստանի պաշտոնատարները, որտեղ այն ժամանակ սահմանները բաց էին եւ կարող էին, բոլորս կարող էինք հեշտությամբ այցելել, գյուղից գյուղ շրջել,